92-ամյա Անտոնինա Մահարին տանից գրեթե դուրս չի գալիս, անզեն աչքով էլ պարզ է, որ դրսում լավ բան չկա։ Ինքը նույնը չի ասի իր մասին, տան պայմաններն իհարկե լավը չեն, չջարուցվող սենյակ, պոկված մանրահատակ, ցուրտն իհարկե խանգարում է գրել ու կարդալ, բայց դա ինչ խնդիր է։ Այս տանը մինչև 1969 թվականը տիկին Անտոնինան ապրել է հայ մեծ գրող Գուրգեն Մահարու հետ։ Несчастный. Սենյակի բոլոր պատերը պատմում են գրողի կյանքի դրվագների մասին, այստեղ նա Չարենցի հետ է, մեկ այլ նկարում Մարտիրոս Սարյանի հետ, հիշողության այս պատարկների մեջ է 2 տարի առաջ Սերժ Սարգսյանից ստացած շնորհավորանքի տեքստը։ Անցել եք դժվարին ճանապարհ, բայց ձեր մեջ միշտ վառ եք պահել լուսավոր սերն ու հավատը կյանքի, ապագայի և բարու հաղթանակի հանդեպ։ Բարու հաղթանակի հանդեպ հավատը սառնաշունչ այս սենյակում դարձել է գիր ամենավատ օրերի մասին։ Այս թղթերում Մահարու վերջին օրերի պատմությունն է, տիկին Անտոնին անկրկին պահանջում է կարդալ բարձրաձայն, մերժել հնարավոր չէ տեքստում, մահացող Գուրգեն Մահարին ներկայացված է որպես սիրելի որդի։ Уже не стало и моего любимого сыночка, моего доброго Гургенчика. Ушел из жизни последний родной человек. Այս հիշողության վերջաբանը սիրո խոստովանություն է հայերին, նաև հորդոր է, գրեթե կտակ լիտվացի կնոջ կրչով միավորվեք և ոչ թե փախեք տարբեր երկրներ։ Слушайте, а вы не хотите напечатать вот это одно своей газете, а? Ինչ կարող էր անել այս կինը, հանճարի հետ համատեղ կյանքը մաքուր զոհաբերություն է, այդքանից հետո ինքը չի պահանջում, որ իրեն խղճան։ Չի, գենին է նորմալն է, վիզնայիտի, ապիսատել է չոգնուտի, դեսալքովի, Ի դեպ բնակարանի դուրն էլ այսօր ասում է, որ ներսում ապրում է Գուրգեն Մահարին։